Ինչ եք կարծում, երեկվա Մայր Աթոռի գրոհից հետո Փաշինյանի վարկանիշն իջել է, թե բարձրացել։ Իհարկե իջել է, դե։ Ինչ եք կարծում։ Ես ընդհանրապես դրանց համարում եմ թուրք, ով որ մտնում է այդ գործողությունների, այն նույն 10 եպիսկոպոսը, բոլորին համարում եմ թուրք, նրանք հայ չեն։ Ես ոչինչ բան չունեմ ասելու, շատ դժվար է կյանքը։ Ես չեմ նայել, չեմ հետևել այդ երևույթներին, բայց երբ է, ասենք, բարձր եղել, որ իմ էլ իջնի։ Կներեք, ես չեմ հետաքրքրվում, թե ինչ է։ Էն էլ ոնց, շատ լավ։ Ոչ նրան գիտեմ, ոչ սրան գիտեմ։ Ես չգիտեմ երեկ ինչ ա եղել։ Չեք տեսել, որ Չեմ նայել տելևիզորը։ Չեմ կարող ասեմ։ Ձեզ համար իջավ ավելի, թե բարձրացավ։ Ճիշտն ասած չեմ կարող ասեմ։ Չգիտեմ, ես Հայաստանում չեմ ապրում, ներողություն։ Բարձրացել է։ Ինչու եք կարծում, որ բարձրացել է։ Որովհետև ով չգիտի, որ Մայր Աթոռը դուրս է եկել իր բոլոր այն սահմաններից, որը պիտի պահպանի մեր երկիրն ու մեր պետությունը։ Я не понимаю армянский язык, կներեք, էլի շատ բան կուզենայի ասել, բայց չեմ կարող։ Ну, короче, չգիտեմ ինչով է վերջացել, բայց կարա բարձրանա, եթե ճիշտ գործողություններ կատարեն։ Կոնկրետ ձեզ համար ավելի բարձրացել է, թե իջել։ Երեկվա չէ, բայց ընդհանրապես ես կուզենամ, որ Մայր Աթոռում փոփոխություն լինի հաստատ։ Ինձ թվում է իջել է։ Ինչու եք այդպես կարծում։ Դե Մայր Աթոռն է ամեն դեպքում, չի կարելի, քրիստոնյա ազգ ենք, ենթադրում եմ, որ պետք է իջնի։ Միակ մեր արժեքներից մեկն է, որ չի կարելի ինչ-որ նման քայլեր անել։ Ինձ ոչ մի բան մի հարցրեք, ինչ որ ասում եք, դուք հակառակն եք անում։ Թքել եմ սաղի վրա։